այդտեղ մեզ լսում են։ Ես համախմբում եմ։ Սա մեր հայրենիքի համաշարժում է։ Մենք մայր բուհի ուսանողներս կենտրոնական մասնաշենքից եւ այնտեղի բոլոր մասնաշենքերից միացել ենք։ Կոչ ենք անում պատմության ֆակուլտետի, աստվածաբանության ֆակուլտետի, տնտեսագիտության եւ կառավարման ֆակուլտետի, հայ բանասիրության, փիլիսոփայության, հոգեբանության ուսանողներին միանալ։ Ձեզանից յուրաքանչյուր ֆակուլտետում դասարան նվիրված աստղադիտ ազատավարություն։ Նվիրված բոլոր երեխաներին։ Մի քանի այդ դասարաններին, մի պատկացեք այդ խորհուրդը ու կայացեք ձեր որոշումը։ Մարտիրեր, հայտեք ձեր դիքորոշումը, բացի մի մնացեք։ Համասարանը մի ստեղծելու ձեզ տարբերակելու